Հայ-ադրբեջանական սահմանի երասխի ուղղությամբ վերջին օրերին կրկին անհանգիստ էր։ Ըստ Պաշտպանության նախարարության, երեկ երեկոյան ադրբեջանական ստորաբաժանումները տարբեր տրամաչափի հրաձգային զինատեսակներից կրակ են բացել հայ դիրքապահների ուղղությամբ, ինչի հետևանքով խոտածածկ տարածք է հրդեհվել։ Ըստ Հայաստանի պաշտպանական գերատեսչության հայկական կողմից տուժածներ չեն եղել։ Պաշտոնական Բաքուն էլ իր հերթին հայկական ուժերին է մեղադրում այդ հատվածում կրակ արձակելու մեջ։ Արարատի մարզի սահմանամերձ Երասխի գյուղում թեև բնակիչները հիմնականում հրաժարվում էին պատասխանել մեր հարցերին, բայց տեսախցիկի հետևում անկեղծանում էին, լարված են ու անհանգիստ, վախենում ենք կրակոցների ձայներից, երեխաները լեղաճակ են լինում, ասում էին կանայք։ Տեսախցիկներում երևալ ցանկացողները պատճառաբանում էին, վախենում են խոսելով կվտանգեն դիրքերում գտնվող իրենց հարազատներին, ոմանք էլ լրագրողներին էին մեղադրում հարևանությամբ գտնվող բլուրներից պարբերաբար հնչող կրակոցների համար ու հորդորում լքել գյուղի տարածքը։ Գյուղացիները չեն հավատում, որ իրենց խնդիրների մասին բարձրաձայնելով որևէ բան կփոխեն։ Երասխում մեզ հանդիպած միակ բնակիչը, որը պատրաստակամ էր խոսել գյուղում միայնակ շրջող, Հենրիկ Զեյնալյանն էր։ «Վիճակը լավ չէ, վախենում են մարդիկ», ասաց տղամարդը։ «Հանուր վիճակը լավ չի, կրակոցները նոր մի չառաջել կար, թե մենք հասակով մարդիկ ենք, մենք այնքան բան չենք կարում, այնքան երեխեքն են էլի մի քիչ անհանգստանում, շատ են վախենում»։ Դե մա կրակոցա, ընդեղից է գալիս կրակոցները, հարսները կանայք։ Երբ կավարտվի այս ամենը, մարդ չի հասկանում, հուսահատ ասաց Զեյնալյանը ու պնդեց. Վերջին շրջանում կրակոցներ գրեթե ամենօրեն լսում։ Տղամարդու խոսքով որոշ բնակիչներ վախենում են իրենց գյուղատնտեսական աշխատանքներն իրականացնել։ «Խոտ հարկները ընդեղ ա, որը կարում ա քաղի բերի, որը չի կարում, որը վախենում ա չի էթում»։ «Հենց ա, հենց քի փոխածից»։ «Հենց ընդեղ ա էլի»։ «Դե ոնց ասեմ, դաշտի գործեր հիմա այնքան չկա, ծիրաններ պրծավ, հեսա խաղողը կլնի»։ Մարդիկ վախենում են էլի։ Ոչ պատերազմի մեջ ենք, ոչ էլ խաղաղության, մարդիկ չգիտեն ինչ կյանք է սա», եզրափակեց տղամարդն ու շարունակեց իր ճանապարհը։ Շաբաթներ առաջ փոխհրաձգության ընթացքում վիրավորվել էր Երասխի համայնքապետ Ռադիկ Օղիկյանը, վերջինս փոխանցեց, արդեն դուրս է գրվել։